Եվ կարծում եմ, որ անհրաժեշտ է մեր հանրության հետ վերջո առնված են մտածող մարդիկ, հայ մարդիկ և նաև հատկապես ընդդիմադիր դաշտում գործող մարդիկ, հանրային մարդիկ խոսեն ավելի շատ և խոսեն իրական թեզերից և ես կարծում եմ նաև, եթե ունեն անձնական շահեր կամ նեղ քաղաքական շահեր, դրանք կարող են մի կողմ դնել և առավելապես խոսել իրողություններից, այն մեծ ռիսկերից, որոնք վերաբերում են մեր անվտանգությանը և ուղիղ առնչվում են նաև թանապես մեր կյանքի իրավունքին և մեր անկախ պետություն ունենալու իրավունքի հետ։ Հիմա տես է, թեման միշտ արդիական, այն ինչ որ դուք բերել եք և նաև շնորհակալ եմ, որ հրավիրել եք այս թեմայով զրուցելու, խոսքը տնտեսական ռիսկերի մասին է, միշտ արդիական այս թեման, քանի կա մարդը, քանի կա երկիրը, քանի կա տնտեսությունը, այդ ռիսկերը մշտապես կան։ Եվ մշտապես ենթակայան կառավարման և մշտապես ենթակայան ուշադրության։ Բայց տնտեսական ռիսկը, իմ այս փորձը նաև գործընկերներից ասածը հաստատելով, տնտեսական ռիսկը ինչ է, ինքը տնտեսական անվտանգության ռիսկն է առաջին հերթին և վերջապես անվտանգության ռիսկը։ Հիմա մենք խոսում ենք տնտեսությունից, սոցիալական հարցերից, լավ ապրելու օրակարգից, լավ ապրելու համար փորձում ենք ինչ-որ դատողություններ անել։ Այս իշխանությունը, որ եկավ, ամենամեծ խնդիրը, որ առաջացրեց և սա կարծում եմ պատմականորեն դեռ երկար ժամանակ սա գնահատելու և խոսվելու, գիտեք որն է, որն է լավ ապրելու օրակարգերի շուրջ բանավիճելու, այսպես ասենք, արդիականությունը դարձրեց ոչ արդիական։ Մենք հիմա չենք բանավիճում լավ ապրելու մասին, և եթե բանավիճում էլ ենք, դա երրորդական է։ Ցավոք սրտի հենց իրենքին են դա ընդունում։ Նայեք այդ վարչապետի վերջին զրույցը կամ ինչ է կառավարության նիստին, ինքներ էր ասում, որ սոցիալական խնդիրները առաջնայինը չեն, ճիշտ է, շատ վատ է ամեն ինչ մեծ հաշվով, բայց առաջնային չեն, ես է ամենավտանգավորը։ Մենք այսօր լավ ապրելու մասին ոչ ժամանակ, ոչ տրամադրություն, ոչ էլ մեծ հաշվով շատ տենց մեծ իրավունք ունենք, որ խոսենք։ Մենք այսօր խոսում ենք ապրելու իրավունքի մասին։ Հիմա դուք ասում եք տնտեսական քաղաքականություն։ Ի՞նչ տնտեսական քաղաքականություն։ Տնտեսական քաղաքականությունը մեկ օրվա քաղաքականություն չի։ Դա պիտի ծրագրես, դա պիտի ընդունես, միսուարուն տաս, իրականացնես։ Բայց հիմա մենք այդ մասին պիտի խոսենք, վտանգված է մեր ապրելու իրավունքը։ Եվ վտանգվել է 2018 թվականի ապրիլից սկսած և ամեն հաջորդ օր ավելի վտանգվում այդ իրավունքը։ Այո, զուգահեռաբար հայ մարդը ամեն հաջորդ օր Հայաստանում ավելի վատ ապրում, քան նախորդ օր։ Սա միանշանակ է, սա փաստ է, սա նույնիսկ այսօրվա վիճակագրությամբ փաստ, սա յուրաքանչյուր հայ մարդը գիտի։ Բայց չես կարող այս մասին խոսել, որովհետև ի վերջո ավելի վատ ապրելը ավելի լավ է, քան հայրենազրկվելը։ Ավելի վատ ապրելը շատ ավելի լավ է, քան սեփական հայրենիքում վախվորած, վախի մտնոլորտում, անընդհատ զիջումներով ապրելը և այն պատկերացումներով ապրելը, որ գիտեք, կարող է հանկարծ առավոտը զարթնենք և մեր հայրենիքի մի բնակավայրել տեսնենք, որ թշնամին զավթել է։ Կարող է հաջորդ օրը զարթնենք, տեսնենք, որ մի նոր ռետոնաբանությամբ թշնամին մեր հետ խոսում է և ասենք կանոնը ցույց է տալիս, որ հաջորդ օրը այդ իր սպառնալիք ինքը իրագործում է։ Սա է մեր իրական խնդիրները, ես սրանք, այո, սրանք մեր ապրելու իրավունքին են վերաբերում, մեր գոյատևման իրավունքին։ Մենք այսօր խոսում ենք գոյատևման խնդիրներից։ Մենք տեսեք ինչից ենք խոսում, մենք ասում ենք, որ պետք է պաշտպանենք Արցախը, Հայաստանը, մեր ապրելու իրավունքը, մեր պետությունն ու պետականությունը։ Բնականաբար պակաս կարևոր չեն նաև այն խնդիրները, որոնք որ առօրյային են մարդկանց վերաբերում, որովհետև եթե այդ խնդիրներն էլ փաստացի չեն լուծվում, սա բերում է արտագաղթի,
Սա բերում է էլ ավելի տնտեսության հյուսման, իսկ մեր անվտանգության դոնորը մեր տնտեսությունն է։ Մեր մարդկանց հավաքական ներուժն է, որ գործադրում են, արժեք են ստեղծում, եւ այդ արժեքով նաեւ պետություն են պաշտպանում, նաեւ հանրային բարիքներ են ստեղծում, ի վերջո ապրելու միջավայր են ստեղծում։ Հիմա այս ընդհանուր դիտարկումներից հետո որ կամ ես այսինքն օրինակ ինքս ինձնից որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի առաջին հերթին ակնկալում եմ, որ մենք պիտի համախմբվենք եւ պիտի լուծենք նախ եւ առաջ մեր ապրելու իրավունքի քննիքը։ Մենք պիտի իրացնենք, ստեղծենք երաշխիքներ, որ մեր երկրում, իմ տանը, իմ բակում, իմ քաղաքում, իմ երկրում ես ունենամ ապրելու իրավունք, անկախ ապրելու իրավունք, որը մենք ունեցել ենք 30 տարի, բայց ցավոք սրտի նախորդ 4 տարիները իրապես հյուծում են այդ իրավունքի իրացման այլևս բոլոր հնարավորությունները։ Երկրորդ հարցը, որի մասին ես ուզում եմ խոսեմ, եւ դրանով նաեւ փաստենք առաջնահերթությունը մեր անվտանգության եւ այս ասածս խնդիրների հետ կապված, այսօրվա իշխանությունների այն մեխանիզմն է, որի գործադրմամբ կառավարում են երկիր կամ ավելի ճիշտ հեծնել են երկրի վրա։ Ուղի հեծնել են, ո՞ն է սա։ Սա շատ պարզ բան է, պարզ սկզբունք է, եւ օրինակ ես առաջարկում եմ, որ մեր հայրենակիցները նաեւ սրա մասին օրինակ մտածեն, անկախ նրանից տնտեսագետ են, իրավաբան են, հոգեբան են, տեխնոլոգի են, կոսմոնավտ են, հիմա թող նստեն ու մտածեն այս մասին, սա շատ պարզ թեզ է։ Տեսեք, որվա իշխանությունը ո՞նց է կապ իշխանությունը։ Մեղադրելով, մերժելով, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ո՞նց է կառավարում։ Նույն ձեր։ Հիմա տեսեք, պարզ իրողություն։ Այսինքն, մեղավոր են բոլորը, իրապես, հա, եթե նույնիսկ բարերով այտենց մեկ-մեկ ընդունում են փակուղի ընկած վիճակում, բայց իրապես իրենց բնույթ հետ է։ Իրանք չեն վերցնում պատասխանատվություն։ Իրանք առաջնորդվում են պոպուլիզմով, սրանք բարեր չեն, եւ ամենա եւ անվտանգությունից հետո եւ անվտանգության ռիսկեր առաջացնող ռիսկը հենց այդ է, որ չեն վերցնում պատասխանատվություն, պոպուլիզմով առաջնորդվում են, իսկ անպատասխանատու իշխանությունը, պոպուլիզմով առաջնորդվող իշխանությունը ճգնաժամային իրավիճակում բազմապատկում այդ բոլոր ռիսկերը, որոնք գալիս են դրսից, որոնք աշխարհաքաղաքական են։ Մենք ինչ ենք խոսում, մենք ասում ենք, COVID-ը եկավ, մենք ինչ անենք, տնտեսությունը անկում ապրեց։ Եղբայր, պարզ հարց եմ քեզ տալիս, դու հեչ անելիք չունեի, բայց եթե դու հեչ անելիք չունես, դու ինչ ես այդ ինստիտուտները ստեղծել, նախարարություններ, պետական մարմիններ, գնաճի դեմ պայքարող, ներդրումներ բերող, չգիտեմ մյուս, ինչ ես մեր հանրային միջոցներից ստանում աշխատավարձ, ինչ ես բազմա 100 հազարանոց մեքենաներով, ուղղաթիռներով գնում գալիս, ի վերջո ինչ ես տավարի քալաուտին, որ ինչ ամես, այսինքն դու այդ ամեն ինչ ուտում ես, սնվում ես, ման ես գալիս, որ հանրային բարիք ստեղծես, անվտանգության խնդիր։ Հիմա վերադառնամ 2020-ին։ 2020-ին աշխարհը, այո, COVID-ով դուժեց, համաշխարհային տնտեսությունը 3% մեր տարածաշրջանում էլ մի այդքան անկում ապրեց, բայց ինչի՞ մեր տնտեսությունը 7.4% անկում ապրեց, չասեն հանկարծ պատերազմն էր, մինչև պատերազմը 6.5-7% էր այդ անկումը, պատերազմի ազդեցությունը այո ունեցել է տնտեսության վրա, հետևանք ունեցել է, բայց մինչև այդ ինչ էր։ Հաջորդը 2021 թվական, ինչի՞ չի վերականգնվել մեր տնտեսությունը, Վրաստանը ունեցել է պատերազմ, իհարկե պատերազմի վտանգները կար, էլ իտենց զոհերը շարունակվում էին ցավոք սրտի, նորից տարածքային կորուստներ մենք ունենում էինք կամ նորից այդ նույն ռետորաբանությունը, բայց հարևան Վրաստանը 10 այո երկնիշ տնտեսական աճում ունեցավ, այո էական ներդրումներ ունեցավ, 14% Վրաստանի տնտեսությունը աճեց, դրա կեսը աճեց Հայաստանի տնտեսությունը, այսինքն 2020 թվականին արձանագրվեց նաև կապիտալի փախուստ Հայաստանից, ավելի շատ գնաց օտարերկրաուղի ներդրում, քան եկավ։ Հիմա լավ, սրա պատասխանը պիտի դուք տաք, թե ոչ։ Հիմա էլ ինչ են անում, հիմա էլ էլի պարզ բան, որ քանի իրենք են, այս նույն սկզբունքն է, իրանք ուրիշ սկզբունք չգիտեն, իրանք իշխանությունը պահելու քրտնաջան աշխատանք, պատասխանատվություն վերցնեն, իրապես կրեն այդ պատասխանատվությունը, չունեն,
չունեն, որովհետև այդ բանը, այդ գենետիկան էլ չունեն։ Պատասխանատվություն վերցնելու։ Այդ է, եւ ամենակարևոր հարցը հիմա, ինչ են անում, բան, գուներ ներկայացնում են ռուս-ուկրաինական պատերազմ, վայ գնաճը հարց է տալիս, այն օրը ոլորտի համար պատասխանատուն ասում է, մենք քարանձավում չենք ապրում։ Եղբայր, հա, քարանձավում չես ապրում, գնաճ կա, բայց գնաճը պետք է կառավարվի, թե ոչ։ Գնաճի համար, գնաճին դեմ կանգնելու համար պետություն կա, թե չկա։ Ի վերջո, այդ պետությունը, որ ունի նաև սահմանադրություն, սահմանադրության մեջ էլ հստակ գրված է, որ սոցիալական հիմք պետք է ունենա մեր տնտեսական կարգը, դա ինչ ձևով է գործադրում։ Հիմա գնաճը, հա, անընդհատ գնաճ, առաջանցիկ գնաճ։ Էլի վերում են, ասում են, աշխարհում կա գնաճ, այո, կա, Ամերիկայում, Եվրոպայում իհարկե կա։ Այս պատերազմը ավելի սրելա խնդիր է, այո, բայց այդ երկրներում, այդ թվում Հարևան Վրաստանում, նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունում, որը պատերազմի մեջ է, խոցելի խմբերի եկամուտները, թոշակառուներ, նվազագույն աշխատավարձ ստացողներ, տարբեր նպաստներ ստացողներ, ավելի արագ աճում, քան գներն են աճում։ Սա է խնդիրը, սա է պետության խնդիրը։ Մենք չենք ասում գնացեք աշխարհի գնաճը կառավարեք, մենք չենք ասում գնացեք աշխարհում սննդամթերքի գները զսպեք, ոչ, չեք էլ կարա։ Եվ այդպիսի խնդիր չկա էլ ընդհանրապես։ Մենք ասում ենք տնտեսությունը այնպես կառավարեք, որ առաջանցիկ, սա է սկզբունքը, ավելի արագ ցածր եկամուտ ունեցողների եկամուտները ավելանան, որ մարդիկ ամեն հաջորդ օրը ավելի աղքատ չդառնան, որ աշխատող աշխատող աղքատ չդառնա, առանց այն էլ իրենք շատ են, որ թոշակառուն էլ ավելի աղքատից ծայրահեղ աղքատ չդառնա, որ մանկական շրջանում, մեր երեխաների շրջանում թերսնում ավելի չխորանա։ Սա է խնդիրը, որ այդպես է չի լուծում։ Եվ ամենավերջում, նայեք, խնդիրը, որ ձևակերպվում է ըստ էության, նորից գալիս է դրանից։ Այսինքն հիմա իրանք նկարում են նոր պատասխանատուին, որը պետք է գա պատասխան տա, վստահաբար, ասենք օրինակ 2022 թվականի այն իրանց խոստացած 7% աճը, որ արդեն իրանց գնահատման դարել է 1.6% տնտեսության, վստահաբար ասենք շարունակ ունենալու են բացական աճ տնտեսության։ Հիմա իրանք փոխանակ սրա մասին մտածեն, իրապես, մտածեմ ինչի չեմ մտածում, եւ որն է փաստը, փոխանակ սրա մասին մտածեն, ողջ իրանց եղած կամ չեղած ներուժը գործադրելով, արդեն հիմքեր են ստեղծում, որ դեկտեմբերի 30-ին 2022 թվականին, իհարկե եթե իրենք մնան իշխանության, գան ու ասեն, բա մենք ինչ անենք նաև Ուկրաինայի, ռուս-ուկրաինական պատերազմ, աշխարհում գների աճ եւ այլն, այ իրենք էլ եթե չնեին, այսպիսի մի վիճակ էլ լինի։ Իսկ իրենք որ չունեն հակաճգնաժամային ծրագիր, դա եւս փաստ է, որովհետև 3 ամիս անցել է, ակնհայտ է, որ 7%-անոց աճ մեր տնտեսությունը 2022-ին չի ունենալու, իրենք բյուջեն կառուցել են 7%-անոց տնտեսական աճի վրա, ակնհայտ է, որ միֆ է, բլեֆ է, եւ այդ բլեֆը նույնիսկ այն նախագծման ժամանակ իրենք դա էլ գիտեին, բայց այսպես ասում էին, որ մենք դնենք մեծ նպատակ, որ հասնենք։ Հիմա ակնհայտ է, որ չկա, իրենց կենտրոնական բանկը ասում է, որը ներնա 1.6%, միջազգային կառույցները ավելի վատատեսական կանխատեսումներ ունեն։ Հիմա պետական բյուջեի վերաբաշխման կամ պետական բյուջեի փոփոխության օբյեկտիվ անհրաժեշտությունը այնքան ակնհայտ է, որ չեմ կարծում, որ ասենք, չգիտեմ, սա պետք է քննարկվի, բայց ուրա, չեմ ասում, հարցը բարձրացնում ես, ասում ես, այո, դե դուք բերեք որպես պատգամավոր, իղբայր, այստեղ վերլուծություն է պետք բազմակողմանի, մի հատ բերեք, հասկացեք, ինչ եք անում, ինչ անվտանգային ռիսկեր կան, նոր սպառնալիքներ կան, պետական բյուջեն ակնհայտաբար եկամուտների մասով չի կատարվելու, որտեղ տնտեսական է տաճը չի լինելու, բերեք, հասկացեք, այսինքն 3-4 ամիս անցել, 4 ամիս անցել է, հեսա կդա տարին կկիսվի, հետո վերջում կբերեն ոտի վրա ափալ-թափալ, ինչպես ասում են այդ բառը ժողովրդի մեջ նաև, կբերեն ինչ-որ մի բան կանեն, որովհետև իրենք արդեն իսկ իրենց ապահովագրել են ռուս-ուկրաինական պատերազմով տնտեսական հարցերի բերանը կփակեն, չգիտեմ, մանիպուլացնելով հանրությանը, այսպես մյուս-մյուս հարցերով պոպուլիստական կփորձեն նորից գնան։ Եվ սա շարունակվելու է այնքան, որքան
Այո, մենք բոլորս չենք համախմբվել, ի վերջո մեր ազգային շահի շուրջ, եւ մենք չենք ասել, որ եղբայր, բերեք մեր օրակարգը, այո, տեղափոխենք լավ ապրելու օրակարգ։ Բերեք մենք մեր գոյատևման խնդիրները, մեր անվտանգային խնդիրները, մեր երկրի պաշտպանության խնդիրները, ի վերջո անկախ պետություն ունենալու իրավունքը ամբողջովին երաշխավորեն վերականգնենք, որ այո, իրավունք ունենանք ընդդիմադիրներով, իշխանականներով, մասնագետներով, երիտասարդներով, տարեցներով, բոլորով հավաքվել, այո, քննարկել տնտեսական քաղաքականության հարցեր, սոցիալական քաղաքականության, իրավական եւ այլ մնացած հարցեր, որոնք այո վերաբերում են պետությանը, որպես պետությունը դա դիգործադրի։ Թերևս այսքանը, բայց որ մի բան ակնհայտա, այո, ցավոք սրտի, մարտի վիճակագրություններ կա, սիրելի հայրենակիցներ, դուք, ինչպես դուք լավ գիտեք ավելի լավ, քան որևէ մեկը, դուք ավելի վատ եք ապրել մարտին, որովհետեւ 7-4% աճել են միջին գները, 12-13% աճել են սննդամթերքի գները, միջին սննդամթերքի միջին գները, ձեր նպաստները, թոշակները նորից բնականաբար չեն ավելացել, եւ դուք մարտին ավելի վատ եք ապրել, քան հունվարին եւ փետրվարին, վստահաբար գները, գնաճը շարունակվում է, դրա ինդիկատորները լրիվ կան, եւ այո, ապրիլին ավելի վատ եք ապրելու, քան մարտին, եւ այսպես շարունակ, որովհետեւ փաստերը դրանք են, ասում եմ, նույնիսկ այս վիճակագրությունը, որ քաղաքական ճնշումների ներքո է հայտարարվում, նույնիսկ մեր վիճակագրությամբ դրանք պարզ փաստեր են։ Միջին աշխատավարձը գնաճին մոտ կամ ավելի ցածր է աճում, սննդամթերքի գնաճը էապես աճում է, նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը աննախադեպ աճագրանցել, օրինակ մոտավորապես 2020-ից հետո մինչև 2021-ի ավարտը մոտ 25-24% աճը գնացել, նվազագույն սպառողական զամբյուղը, եւ այսինքն ձեր զամբյուղը 1/4 մասով, քառորդ մասով նվազել է։ Ձեր իրական, եթե եկամուտները նույնն է մնացել, այն ինչ որ դուք առնում էիք, դրանք 25%-ով ձեր ապրելու համար, մինիմում ապրելու համար թանկացել են այդ ապրանքը, հետեւաբար ձեր զամբյուղի միջի ապրանքների 1/4-ը ուղղակի չկա հիմա, եւ այսպես շարունակվելով մինչև ասենք օրինակ տարվա վերջ 20-ի համեմատ կարող է կիսվի այդ զամբյուղը, մնա միայն կեսը։ Սա է իրողությունները, եւ այո, մեր համախմբումը եւ հենց այդ օրակարգերի շուրջ, ի վերջո մեր ապրելու իրավունքը երաշխավորելու, մեր երկիրը, Հայաստանի Հանրապետությունը եւ այո, նաեւ Արցախի Հանրապետությունը պաշտպանելու եւ վերջապես նաեւ այո, աշխարհին եւ մեզ ցույց տալու, որ մենք իրավունք ունենք լավ ապրելու մասին խոսենք։ Մենք իրավունք ունենք, մենք պետություն ունենք, մենք պետական քաղաքականություն ունենք, եւ այո, այդ նաեւ ժողովրդավարական ինստիտուտների գործադրմամբ մենք պետք է կարողանանք բերել լուծումներ լավ ապրելու, տնտեսական ռիսկերը իդենտիֆիկացնելու, նվազեցնելու, ներդրումներ ապահովելու, ոչ թե խոստում տալու եւ կատակ